Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում Նրան տապանն է եւ այժմ մենք զրուցելու ենք քաղաքական վերլուծաբան պարոն Արմեն Հովհաննիսյանի հետ։ Ողջույն պարոն Հովհաննիսյան, շնորհակալ եմ շատ, որ ընդունել եք հրավերը։ Թուրքիայում խառը իրավիճակը շարունակում է պահպանվել, ցույցերը շարունակվում են եւ այդ ընթացքում, այդ իրավիճակում Թուրքիայի արտգործնախարարը, բոլորս գիտենք, Հական Ֆիդանը մեկնում է Վաշինգտոն, այնտեղ հանդիպում է տարբեր հանդիպումներ են մեզ հասած ինֆորմացիայով Մարկո Ռուբիոյի պետքարտուղարի հետ հանդիպում է լինում։ Այլ հարցեր են քննարկվում, ի թիվս այլ հարցերի քննարկվում է հետևյալ հարցը, Հարավային Կովկասի հարցը, բայց ամերիկյան ուրեմն ինֆորմացիոն աղբյուրների մատուցմամբ ձևակերպումը այսպես է. Մարկո Ռուբիոն խնդրում է Թուրքիային աջակցել Հարավային Կովկասում խաղաղության հասնելու հարցում, աջակցությունն է խնդրում Թուրքիայի։ Եվ նույն օրը մենք ինֆորմացիա ստացանք, որ տեղի ունեցել Մարկո Ռուբիոյի նույն պետքարտուղարի Միացյալ Նահանգների հեռախոսազանգը Նիկոլ Փաշինյանին։ Մենք ունենք եւ պետքարտուղարության մամլո հաղորդագրությունը եւ հայաստանյան երկու տեղում էլ նշվում է, որ ամերիկյանում ասվում է պետքարտուղարը եւ վարչապետը Հայաստանի վարչապետը համակարծիք են եղել, որ տարածաշրջանում ցանկացած էսկալացիան անընդունելի եւ հայաստանյանում վարչապետը ընդգծել է, որ համաձայնագրի նախագիծը սպասում է ստորագրմանը եւ երկու աղբյուրներն էլ նշում են, որ քննարկվել են հայ-ամերիկյան ռազմավարական գործընկերության կամ ամերիկյան մատուցմամբ իրենց ընդհանուր շահերը որպես ռազմավարական գործընկերների։ Ահա այսպիսի ինֆորմացիա ունենք եւ այսպես Թուրքիայի արտգործնախարարը գտնվում է Վաշինգտոնում, իրեն խնդրում են աջակցել Հարավային Կովկասում խաղաղության հասնելու հարցում։ Ինչ են խնդրում իրականում։ Դա Ամերիկայի Միացյալ Նահանգները իդեմս Վոլսի պահանջել են Ադրբեջանի փաստորեն ստորագրել պայմանագիրը եւ բաց թողել բոլոր հայերին, ռազմագերիներին։ Ակնհայտ է, որ եթե դրանից հետո Թրամփի ադմինիստրացիայի դեպքում դու որևէ հղում անել ինչ եղել է Թրամփից առաջ, շատ դժվար է, բայց խոսքը գնում է այս ադմինիստրացիայի մասին, համար կարելի է հղում անել, որ Վոլսը պահանջ ներկայացրեց բավական ուլտիմատիվ եւ խիստ ոճով։ Հիմա Ռուբիոն շարունակում է այդ գիծը, նշանակում դա պետական գիծն է, որ պայմանագիրը պետք է ստորագրվի։ Ռազմագերիները պետք է բաց թողնեն։ Այսքանը ավելին սպասելը, պահանջելը եւ այլն, մենք դեռ ինֆորմացիան չափից դուրս քիչ է, մենք կընկնենք այսպեսի երևիների ենթադրությունների դաշտ, որը այդքան էլ հիմա ճիշտ չէ, որովհետեւ շատ դրամատիկ զարգացումներ են եւ պետք է տեսնել թե ինչ է։ Ես ունեմ որոշակի պատկերացումներ եւ դրական եւ բացասական, բայց սխալ է դրա մասին խոսելը։ Պետք է ֆիքսել, որ Թուրքիա դու էլ պետք է քո բարեկամ Ադրբեջանից պահանջես, որպեսզի այդ ուղտը ստորագրվի։ Փաշինյանը փաստորեն հավաստիացրել է, որ ես պատրաստ եմ հենց հիմա ստորագրել, այդ առումով ձեռքերը լվացել է, որ խնդիր չկա։ Այստեղ իմ համար ամենադրականը կապ չունի, որ կոնտեքստում է ռազմավարական գործընկերությունը հիշատակվել։ Փաստաթուղթը հիշատակվել է, թե պարզապես ամերիկյան տարբերակում որպես գործընկեր դուք ասեցիք։ Կարևորը, որ այդ փաստաթղթի այն ինչ որ մենք ասում ենք, երբ որ դեկտեմբերին ստորագրվել է նաև նոր գալիք ադմինիստրացիայի համաձայնությամբ եւ Միացյալ Նահանգները իրենց համարում են պարտավորված այդ փաստաթղթով, այսինքն այն չի մերժվում։ Չնայած հիմա Օվերտոնի պատուհանը բացվում է եւ այնպեսի բաներ են մեկ-մեկ ԱՄՆ ադմինիստրացիայի ներկայացուցիչները ասում տարատեսակ ԱՄՆ պարտավորությունների մասին, որ մարդու մազերը բիզբիզ են կակնում, բայց դա չի վերաբերվում փաստորեն այս ռազմավարական համագործակցության փաստաթղթին։ Այսքանը կարող եմ ասել, ավելին դա մի քիչ իսկապես կլիներ բան։ Դե մենք ամեն մի բառից այսպես փորձում ենք տողատակեր հասկանալ, այո, իսկապես պետքարտուղարության երկուսն էլ գործընկերություն բառը օգտագործել են, շփոթ փաստաթղթը գործում է։ Ձևակերպումը եղել է, քննարկել են ամերիկյան պետքարտուղարության մամլո հաղորդագրության մեջ, քննարկել են իրենց ընդհանուր շահերը, կողմերը, Հայաստանը Միացյալ Նահանգները, իրենց ընդհանուր շահերը որպես ռազմավարական գործընկերներ։ Դե այստեղ կարող է լինել, այո, մենք փորձում ենք հասկանալ այդ տողատակերում, այդ բառերի տակ ինչ է։ Միակ բանը, որ հաստատում են, դուք էլ հաստատեցիք, որ այո, այդ խարտիայի մերժում չի եղել։
մինիմում, հա, ասենց այսպես ասենք, նվազագույնը մենք դա ունենք։ Ինքը ընկալվում է որպես փաստ։ Թե հիմա կգտնեն ընդհանուր շահեր, չեն գտնի դրանք, արդեն այդ ճանապարհին ենք։ Եվ նաև դուք փաստում եք, որ Մարկո Ռուբիոն Թուրքիայի վրա դնում է ինչ որ հանձնարարում է Թուրքիային այդ հարցում աջակցել Վոլցի փաստորեն տեսակետը։ Ես մի բան եմ ուզում նաև ավելացնել, այնտեղ հետաքրքիր բան կար, որ Ռուբիոն ողջունում է Թուրքիայի դերը որպես ICC կամ ինչպես մենք ռուսերեն բանով ընդունված ասել ԻԳԻԼ-ի դեմ այդ կոալիցիայի առաջատար երկիր այդ բառը օգտագործում է ամերիկյան կողմը։ Ինձ համար օրինակ բացահայտվեց, թե մենք բավական ոգևորություն էր, որ Հայաստանը միացել է ԻԳԻԼ-ի դեմ պայքարի կոալիցիային։ Վերջերս։ Ուրեմն մեծ հավանականությամբ դա ոչ թե ամերիկյան կողմի հորդորով է եղել, այլ Էրդողանին մեղմելու, բարյացնելու, որպեսզի սահմանը բացի, սիրտը շահելու, այդ շարքից էր Պաղեստինի ճանաչումը շուտապույտ։ Այսինքն այնտեղ թուրքերը ատամները հաշվել են մեր իշխանությունների մի այլ կերպ, ասենք ուզում եք սահմանը բացվի, սա մի զիջում անում են, հետո մյուսը, հետո երրորդը, հետո չորրորդը, հետո հինգերորդը սահմանը տեսնում ենք ինչ վիճակում է եւ այդպես իմ կարծիքով մինչեւ այդ սահմանը բացվի արդեն բոլոր անհնար եւ հնարավոր զիջումները արդեն Հայաստանը արած կլինի այս տրամաբանությամբ։ Ես հուսով եմ, որ այդ երթը միակողմանի զիջումների կկանգնի, բայց դրա միակ ձևը տեսնում եմ այս կառավարության փոփոխությունը, որովհետև այս կառավարությունը, եթե մի հարցում հետևողական է, ապա դա այդ գծով շարունակելու։ Դե տեսեք, դուք ասում եք զիջում, իսկ հակառակ կողմը ասում է, տեսեք, դուք մանդատն եք երկարացրել եվրադիտորդների, իսկ չէ որ այդ կետում կար, որ սահմանին, Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին երրորդ ուժեր պետք է լինեն։ Ստորագրությունից հետո։ Հիմա դրանք հակասում են իրար, թե չէ, եկեք այդ հարցը բարձրացնենք։ Ես ասել եմ, որ դա շատ վտանգավոր է, որովհետև Հայաստանի կառավարության, այսպես ասենք, դիվանագիտական հանճարեղությունը բերել է նրան, որ իրենք պատրաստվում են կոլիզիա ստեղծել եւ ստեղծել վիճելի վիճակ։ Հիշենք նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետը չարաբաստիկ։ Այսինքն հայկական կողմը նախապատրաստում է հող, որ ասելու, որ դա չի վերաբերվում անզեն դիտորդներին, որոնք քաղաքացիական անձինք են, որոնք զենք չունեն, նստած հեռադիտակով նայում են, օրինակի համար, դա չի, ասենք, կամ իրենք կարող են սահմանին չգտնվել, գտնվել 5 կիլոմետր խորության վրա։ Իսկ ադրբեջանական կողմը ասում է, ոչ, այս կետը բացարձակ նշանակություն ունի, ընդհուպ մինչև կարող է հասնել, որ Հայաստանի տարածքում ոչ միայն ռուսական, այլ ընդհանրապես որևէ, այսպես ասած, օտարերկրյա զինվորական ուժ երբեք չպետք է։ Այստեղ հարց նրանք իրավունք ունեն այդպիսի բան պահանջել եւ արդյոք այն կետը, որը համաձայնեցված է համարվում այդ 17 կետերից մեկը, նշանակում է, որ Ադրբեջանը իրավունք ունի իր պահանջը դնել Հայաստանի տարածքում ով կանգնի, ով չկանգնի։ Տարածքում ոչ սահմանին։ Տարածքում չէ, դա կոչվում է ընդլայնված ընկալում, մեկնաբանություն։ Իրենք օգտագործելու են ընդլայնված մեկնաբանություն, հայկական կողմը կամ համակերպվելու է դրա հետ, այդ տարբերակն էլ կա, կամ փորձելու է ավելի նեղ մեկնաբանություն ընկալել։ Դա շատ է լինում ցանկացած նույնիսկ առևտրային պայմանագիր երկու ընկերությունների միջև, այդպեսի կոլիզիա կողմերը գնում են դատարան։ Որ նա ասում է, ես սա գրելով որ նկատի չունեի։ Երկիմաստության այսպես էլեմենտներ, շատ վտանգավոր է, որովհետև կներեք այդ բառը պետք է ասեմ, բազարի թեմա է, գնացեք ինչպես էս նոյեմբերի 9-ը, տարիների բազարի թեմա են բացում երկու կողմերը։ Փաստաթուղթը, որը չի բերելու խաղաղություն, որը չի բերելու գոնե հանդարտեցում կողմերի, այլ բերելու է սրացում։ Դրա իմաստը եթե որևէ մեկը կարող է բացատրել, գուցե ես չեմ հասկանում։ Ալիևը իհարկե բոլորս այս երկու շաբաթ է դրա մասին ենք խոսում, այնուամենայնիվ Ալիևի պլանները մենք կարողանում ենք հասկանալ ինչ է անում։ Մեկը ասում է նա պարզապես վախեցնում է, մյուսը ասում է նա պատրաստվում է պատերազմի, մյուսը ասում է նա պատերազմի է պատրաստվում, բայց X ժամի է սպասում։ Երրորդ կետը ավելի ճիշտ է, միանշանակ չի բացառում Ադրբեջանը պատերազմական լուծումը, միանշանակ,
բայց այսօր դեռ այդ օրը չէ։ Այսօր ճնշում է գործադրվում, ամենակարևորը ինքը չի ուզում ստորագրել, ես դրա մասին խոսել ենք, խաղաղության պայմանագիր այդ կնքելու իբրե խաղաղացման process-ից ինքը ստացել է համարյա այնքան ինչքան պատերազմից։ Եվ որքան երկար շարունակվի այդ գործընթացը, ինքը անկկալում է ֆենոմենալ անծայրածիր զիջումներ Հայաստանից, ինչ կարելի է մտքով անցնել ընդհանրապես, հա։ Եվ որքան այդ երկար տևի այդ process-ը, 5 տարի, 10 տարի թող տևի, այնքան իր պատկերացմամբ Հայաստանը ընդհանրապես հյութակամ կարվի, բոլոր այդ զիջումները արդեն կարվեն։ Այդ 17 կետը ռեալ կվերածվի 57 կետի, որտեղ կարող է գրված չլինեն այդ 47 կետը կոնկրետ այդ պայմանագրում։ Դե արդեն 17-ին գումարվել է հստակ 2-3-4 կդառնա 57 կետ պարզապես, որոնցից 57-ն էլ փաստորեն Հայաստանի Հանրապետության շահերի չեն բխում։ Դրա համար ինքը ուզում է այդ process-ը երկարացնել եւ չի բացառում։ Պետք է հստակ ասել, չի բացառում պատերազմը։ Պարզապես այս պահին այն տվյալները, որ կան, սկսած Արբանյակային, Հայաստանի բարյացակամ վերաբերվող երկրների տվյալներով եւ ընդհանրապես վերլուծությամբ այսօր դա չի լինելու։ Մենք ունեցանք ինֆորմացիա, որ Ֆիդանի հետ Ռուբիոն խոսել է Հարավային Կովկասում խաղաղության մասին, մենք իմացանք, որ Ռուբիոն հեռախոսով խոսել է Նիկոլ Փաշինյանի հետ, բայց Ռուբիոն չի խոսել Ալիևի հետ։ Դե ո՞նցն է խոսել, որտեղ արդեն Ալիևի հետ արդեն խոսել են, խոսելուց հետո արել են հայտարարություն։ Նշանակում է այդ խոսակցությունը չի ընթացել այնպես ինչպես ցանկանում են, իսկ Թրամփի ոճը բան է կանում, ինչով չգաք, կոշիկս չպաճեք եւ այլն, իսկ չշարունակի, այդ ոճը բան է, մինչեւ Ալիևը խելք չհավաքի, թե Ալիևի բացարձակ չեն կարողանում, ինչպես ասում են, վրան ազդում են Թուրքիայի միջոցով, ենել այս վիճակում հայտնված Թուրքիայի, երբ որ իրեն մոտ ընդեղ փոթորիկ է։ Մենք ունենք, մինչև ինքը չհամաձայնվի մեր տեսակետի հետ։ Հիմա թե Ալիևն է այստեղ ավելի հոխորտացող կողմը, թե իրենք արդեն կարևոր չի։ Կա տարաձայնություն եւ պիտի դեզու գտնի։ Այս ընթացքում Հայաստանը ժամանում Իրանի արտգործնախարարը, մենք գիտենք, տնտեսական հարցեր են քննարկվում, այլ հարցեր են քննարկվում, բայց նաև վերահաստատվում է, այսպիսի Իրանի կողմից վերահաստատվում է հետևյալ պնդումը։ Նախ Իրանը դեմ է արտգործնախարարի խոսքերն են, Իրանը դեմ է տարածաշրջանում ցանկացած ռազմական գործողությանը։ Նա ասում է բազմիցս ընդգծել ենք, որ բարձր են գնահատում Իրանի հստակ դիրքորոշումը Հայաստանի տարածքային ամբողջականության, ինքնիշխանության, անձեռնմխելիության վերաբերյալ։ Ինչով է սա այսօր կարևոր, խոսում են նաև, որ հարվածը Սյունիքին դա ավելի շատ հարված է Իրանին։ Իրանը դա համարում է հարված իրեն հենց Իրանն է այդպես համարում։ Դե կարմիր գծերի մասին խոսել ենք, որ նա ասել է դա իմ կարմիր գծերն են, դա իմ սահմանն է, դա իմ պաշտպանությունն է, անվտանգությունն է եւ այլն։ Եվ այսօր Իրանի արտգործնախարարը եկել է Հայաստան եւ նորից ասում է պատերազմ չպետք է լինի, դե անձեռնմխելիությունը տարածքային եւ այլն։ Անդադ մենք խոսում ենք եւ գիտենք Իրանի քաղաքացիական մասին, անդադ կրկնել պետք չի։ Դուք արդեն ասեցիք, ամփոփ շատ ճիշտ է ամեն ինչ։ Մի նորություն կա, որ վերջի ամիսներին, որի վրա մեր, այսպես ասենք, հանրային գործիչների որոշակի մասը գիտակցաբար ուշադրություն չի դարձնում եւ այսպես չի բարձրաձայնում դրա մասին։ Դա այն է, որ փաստորեն Իրանը ասել է, որ Հայաստան Եվրոմիության մերձեցմանը դեմ չի եւ դա չի դիտարկում նույն տեսակետից, ինչպես Հայաստան ՆԱՏՕ, ասենք օրինակի համար։ Այսինքն որպես ռազմական դաշինքի կամ ինչ-որ ռազմական ուժերի բերելու։ Սա նշանակում է, որ այն ինչ որ մենք ես ասել եմ բազմիցս, որ փաստացի Իրանը խնդիր չունի Եվրոպական հետ, դարձել է հիմա պաշտոնական մոտեցում։ Իրանը հասկացել է, որ Եվրոպական միության այդ շփումները Հայաստանի միջոցով օրինակի համար իրեն շատ ավելի ձեռնտու են բոլոր տեսակետներից, այդ թվում եւ տնտեսական, քաղաքական քան այլ տարբերակներ, որոնք փաստորեն Հայաստանը դարձնում են ինչ-որ ռուս-թուրքական կոնդոմինիում։ Այն քաղաքականությունը, որ վարում է Փաշինյանը։ Դրա համար իրենք փաստորեն ողջունում, սա է նորությունը։
բարյացակամ են վերաբերվում նրան, որ Հայաստանը Եվրոպական միության հետ ինչ-որ հայտարարություններ է անում, մերձենում է ՍԵՊԱ, ասոցիացիա, տեխնացություն եւ այլն։ Սա շատ կարեւոր է մեր համար։ Եվ այն, որ ոչ կառավարական, այսպես ասած, այդ շեշտը, ոչ էլ սպეციფիկ այդ պրոռուսական ընդդիմությունը շատ չեն բարձրաձայնում այդ հարցի մասին, շատ բան է ասում։ Իդեպ համընկել է գուցե եւ Իրանի արտգործնախարարի այցի հետ դա այսպես պարզապես համընկել է պարզապես զուգադիպություն է գուցե եւ բանակցությունների հաջորդ քայլն է մենք գիտենք որ 3 է եղել արտգործնախարարը Իրանի Հայաստանում երկար տարբեր բանակցություններ են վարել եւ արդեն մենք իմացանք որ խորհրդարանը Հայաստանի ընդունեց Եվրամիության անդամակցության մեկնարկի մասին օրինագիծը հարցս նա է որ այո գուցե եւ այդ հարցն էլ է քննարկվել Իրանի հետ բայց մենք Հիմա շարունակենք տեսնենք դա ինչ հեռանկար է բացում Հայաստանի համար։ Իշխանական ուժը ասում է սա քաղաքական կամքի մասին է, սա չի նշանակում, որ հանրաքվե պետք է անցկացվի հստակ անպայման։ Խորհրդարանական ընդդիմությունն էլ ասում է տպավորություն կա, որ Հայաստանը գնում է դեպի փակուղի, սկսում է մի գործընթաց, որը ոչ մի հեռանկար չունի։ Հիմա ձեր կարծիքը վերցրել ենք որ չունի։ Ձեր կարծիքը, ձեր գնահատականը։ Չէ, բայց ինչ են շնակում չունի։ Բան է, առավոտ արթնացել են, իմացել են, որ Եվրոպական միությունը չկա։ Դե հիշեցնում եմ, որ Եվրախորհրդարանը ասում է դուք դեռ երկար ճանապարհ պետք է անցնեք, դուք դեռ տարիներ ունեք, մինչև համապատասխանեցնեք ձեր ամեն ինչը մեզ։ Բայց դա նշանակում է, որ չկա։ Դե բնական է, որ ունենք։ Ցանկացած մարդ, որ իսկ հիմա ազատ է, որ այցելել է Եվրոպական միության, թեկուզ ամենա աղքատ երկրներից, ել չեմ ասում միջին եւ ամենազարգացած երկրները, ակնհայտ տեսնում է, որ երկար ժամանակ ունենք անցնելու։ Սկսած ասֆալտից փողոցի, վերջացած սոցիալական ապահովությունից, մարդու իրավունքներից, պետական եւ ինքնակառավարման ապարատի էֆեկտիվությունից, բնական տեզարական տարածություն կա իբր։ Դա կարելի է անվանել գործընթացի սկիզբ, որը դեռ 3 է սկսվել եւ շարունակվում է։ Հիմա հարց է ծագում, ես սկզբից ընդդիմության գնահատականը տավետո կացնեմ կառավարության։ Իսկ դուք ինչ եք առաջարկում։ Մնալ ձեր սիրած գեղում Ռուսաստանի հետ։ Դա է տարբերակը։ Շնորհակալություն, հաջողություն։ Հիմա անցնենք մեր բանին։ Եղել ենք այդտեղ, ապրել ենք, գոհ ենք, շնորհակալ ենք, հաջողություն։ Հիմա անցնենք այս կառավարությանը։ Նախ սեփական խոսքերը ուրանալը այդքան արագ, նույնիսկ իրենց համար մի քիչ արդեն չափը անցնում են։ Ակնհայտ է, որ երբ որ արդեն անդամության հարցը ծագի, այսինքն տեխնացության եւ անդամության, հանրաքվե պետք է լինի, որովհետեւ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը դա է ասում, դա վերպետական կառույց կարող է դիտարկվել, ինքը ունի պարլամենտ, կառավարության նման կառույցներ, նշանակում է վերպետական ինչ որ տարրեր կան։ Դա պետություն չէ, բայց վերպետական հանրաքվե պետք է լինի։ Պարզապես այդ հանրաքվեն կարող է լինել հիմա, թե ոչ, ինչ են ուզում անել Հիմա ասել, որ չի լինելու, սա մի ամիս առաջ ասում էին, որ այո, պարտադիր լինելու է, նույնիսկ Արարատ Միրզոյանն է ասել, որտեղ մեր սահմանադրությունը պահանջում։ Ես նույնիսկ դահլիճում եմ նստած եղել, երբ որ եկել էին այդ սկանդինավները եւ բալթիական երկրների խոսնակները, այդ խոսքերը ասել էին։ Հիմա անցնենք, թե ինչ են իրենք ուզում։ Քանի որ իրենք ունեն, այսպես ասենք, Հայաստանի Թուրքիայի եւ Ադրբեջանի համար հարմարավետ ֆորմատավորման, այդ լավ տերմին է, ֆորմատավորում անել Հայաստանի, դա արվելու է նաեւ սահմանադրության միջոցով, իրենց խոսքերն են, նայեք, որ իրանք ժխտում են իհարկե, որ սա Ադրբեջանի ճնշման տակ է, ինչը ծիծաղելի է, բայց իրենք դա չեն ժխտում, որ դա ունի նաեւ տարածաշրջանային նշանակություն, բովանդակություն, որ դա նաև կարևոր է խաղաղության գործընթացի համար եւ այլն, այսինքն իրենք իրենց ակնարկները բոլոր ակնարկները բոլոր հետո վարտի կոկուս չեն,
այստեղ ոչ վերլուծաբան է պետք լինել, ոչ քաղաքական գործիչ է պետք, մարդիկ ուղղուց չէ, ամեն օր Ալիևը հայտարարում է, մատը խփում է, ասում է, պարտադիր պետք է փոխեք, սրանք ասում են, չէ, մենք փոխում ենք, բայց դրա համար չէ, որ Ալիևը ամեն օր մատը խփում է, բռունցքը խփում է սեղանին, որ դու բան չի, կատակերգություն չի։ Այդ դեպքում հարց ինչու են այս օրինակից ընդունում։ Չէ, հարակվեին ասեմ։ Այո, եթե հարակվե չի լինելու։ Իրենք ուզում են։ Ինչ է նշանակում քաղաքական կամքի մասին է սա։ Որպեսզի ես միշտ դա հիշում եմ իմ սովետական մանկությունը, որ մենք լավ գիրք էինք ուզում առնել, 3 հրացանակիրներ օրինակ, պարտադիր, քանի որ պլան էր դրված խանութի վրա, մեջը մի հատ աղբ էր դրված, ասենք Հայաստանի լկեմ կոմերցիոն 17-րդ համաժողովի մատերիալներ, մեջը դրած է։ Դավեսկա էր կոչվում։ Հա, ու դու պետք է միասին առնեիր, որպեսզի այդ 3 հրացանակիրները ունենայր, դու պետք է դա էլ այդ առնեիր։ Հիմա իրենք որպեսզի անցկացնեն իրենց պրոթուրքական սահմանադրությունը։ Ես բացայտ ասում եմ, պրոթուրքական սահմանադրությունը անցկացնեն, հնարավոր է այնտեղ ինչ-որ մի հատ ակնարկ, չպարտավորեցնող ակնարկ, մտցնեն Եվրոպական միության մասին, ասեն, որ սա է հանրակվեն Եվրոպական միության, որ ով որ ուզում է, որ Հայաստանը գնա դեպի Եվրոպական միություն, պետք է գա եւ այո քվեարկի այս հանրությանը։ Իսկ այ են բոլոր վատ մարդիկ, որոնք կոչ են անում ոչ քվեարկել այս համոնadrությանը, դրանք հակաեվրոպացիներ են այդ իրենք ընդհանրապես պրիմիտիվ միջոցների մեծ վարպետներ են։ Ներողություն, դա դավեսկա չի կներեք այդ բառը, այդպես էր կոչվում, սա շահարկում է նշանակում այդ հարցով։ Միանշանակ իրենք պատրաստվում են անել, դա ակնհայտ է այսօր, ես արդեն տեսնում եմ, նախ դա իրենց պրիմիտիվ գործելավոճին շատ բնորոշ է, եւ երկրորդը բոլոր իրենց խոսույթները տանում են դեպի այդ կողմ։ Եվ դրա համար է, որ ասում է առանձին մեզ հարակվե պետք չի, որովհետև իրենք պետք է համանդության հարակվեն, որը տապալվելու մոտ 90%-անոց շանսեր ունի այս պահին, մի կերպ կարողանան իրավիճակը փրկել։ Դուք ենթադրում եք, ճիշտ է։ Ոչ։ Վստահ եք։ Ոչ մի համանդրություն կա սոցիոլոգիա։ Ոչ մի համանդրություն Հայաստանում իրականում բացարձակ մեծամասնություն չի հավաքել։ Ոչ 95 թվականին, ոչ 2003 թվականին, ոչ Սերժ Սարգսյանի համանդրությունը ավելին հետաքրքիր կա տենդենց։ Այդ պահի դոմինանտ կառավարող ուժը, օրինակ ՀՀՇ-ն կամ ՀՀԿ-ն, կամ իր տեխնացուները, նայած ինչ ընտրակարգ է եղել այդ պահին, ավելի շատ ձայն են ստացել, քան համանդրությունը։ Բայց կա մի նրբություն, որ համանդրության համար գոյություն ունի քվոտա, քվորում որոշակի։ Իսկ այդ ընտրություններին գոյություն չունի։ Այսինքն այն ձայները, որը ռեալ ստացել են բոլոր մեր համանդրական փոփոխությունները, դրանք բավարար չեն եղել կանսանդություն ընդունելու կամ դրանց մեջ փոփոխություն մտցնելու։ Սկսած 95 թվականից։ Իմ չալած, եթե հիմա կլինեն, ես գիտեմ Լևոն Տեր-Պետրոսյանի կողմնակիցներ բան որ կասեն, որ դա զրպարտություն է, կա հայտնի Վանո Սիրադեղյանի տեքստը, որը անկեղծորեն ասում է, թե ինչի էր պետք համանդրությունը ամեն կերպ անցկացնել։ Դա ըստ իրենց ազգային նշանակության անհրաժեշտություն է պետական։ Հիմա այսօր ԿՊ-ի ռեյտինգը շատ ցածր է, դա նշանակում է սահմանության ռեյտինգը ավելի ցածր է լինելու։ Դա սոցիոլոգիա է Հայաստանում։ Մոտ 10-20% ավելի պակաս է լինելու, քան ԿՊ-ի ստացած ձայները։ ԿՊ-ն, եթե ընտրությունները վաղը լինեն, նույնիսկ 1/3 ձայների ստանալու գրեթե շանս չունի։ Դերեն 27 թիվ էլ դաշեցին։ Կամ 26 կամ 27, հա։ Ընտրությունները 26 թվականին են։ Ասեցին կամ ընտրությունների հետ, կամ մինչև 27 թիվ։ Ուրեմն դրանք վար պետք է իրենք Այսինքն իրենք իրենց ռեյտինգի վրա աշխատեն։ Խնդրում եմ մեզ ընտրեք, որպեսզի մենք 27 թվին կարողանանք հանրակրթություն։ Ֆենոմենալ։ Դա բանն է, Հայաստանը աշխարհի չեմպիոն 2050 թվականին բանը սերիաներն են, էլի։ Մեզ ընտրեք մինչև 2050 թվական, որ մենք բերենք հասցնենք աշխարհի չեմպիոն սարքենք Հայաստան։ Ուրեմն ես չգիտեմ, իրենք իրենցով առանց մեզ, այսպես ասած, հավաքվում են, իրենք գոնե իրենց հումորի վրա գնահատում են, ասենք, ծիծաղում են իրենց ասածների։ Ռազմավարական պլան են նախագծում։ Դա կոչվում է իրենց մոտ ռազմավարական պլան։ Ուրեմն աստված իրենց հետ։ Ուրեմն իրենք փաստորեն ընտրություններին, Հայաստանի սոցիոլոգիան է ասում, որ հանրակվեն ստանալու մի քիչ ավելի քիչ ձայն, քան իրենք։ Իրենք հաստատ 50%, լավ, շատ մեղմ եմ ասում, 50% գումարած մեկ ձայն այսօրվա ընտրություններում չունեն եւ
4 ամիս հետո էլ չունեն կեսը, որտեղ 50% գումարած մեկը իրենց համար արդեն անհասանելի ձեռքբերում է։ Չի կարող մի քաղաքական ուժ կամ դրա լիդերը, որի Հայաստանում դա այդպես է, որի բացասական ռեյտինգը 50%-ից անցնում է, մենք երկու տես գործիչ ունենք Հայաստանում։ Ռոբերտ Քոչարյան եւ Նիկոլ Փաշինյան, որոնց ռեյտինգը անձնական բացասական 50%-ից ավել է։ Ուրեմն այդ երկու գործիչները երբեք ընտրություններում 50% գումարած մեկ ձայն էլ չեն ստանալու այս երկրում։ Դա նշանակում է, որ իրենց առաջարկած սահմանադրությունը 40-45% ձայնից ավել չի ստանալու։ Դրա համար ես ասում եմ, որ եթե ընտրակեղծիքներ զանգվածային չլինեն, ինչպես եղել են դրանից առաջ, կամ ինչ-որ մի խայտարակ շոկային հանգամանքներ չստեղծվեն, ապա այդ սահմանադրությունը որևէ շանս չունի։ Հիմա իրենք փորձում են արհեստականորեն փչել այդ փուչիկը, որպեսզի կարողանան անցկացնել։ Մեջը էլ Եվրակվեի բան ես այդ եւ ալեն, չգիտեմ։ Այո թե ոչը։ Հա, այո թե ոչը կարող են թոշակների բարձրացումներ մեջը մտցնել։ Մի բան պիտի գրեն, որ մարդկանց ընդհանուր այոյի տակ վերցնեն այդ այոն։ Դրա համար է, որ հիմա ասում են դե Եվրամիության հետ հարակվեն, դեռ շուտ է եւ ալեն։ Ես ուրիշ պատճառ չկա։ Հայաստանի Հանրապետությունում եթե լիներ adekvat ազգային կառավարություն, որը Հայաստանը չի տեսնում ոչ ռուսական, ոչ թուրքական, ոչ էլ համատեղ գաղութ, արդեն այդ հարցերը վաղուց լուծված կլինեին։ Պարոն Հովհաննիսյան, նորից հարցնում եմ, իսկ ինչու է այդ դեպքում այդ օրինագիծը ընդունվել խորհրդարանում։ Ես պարզապես ներկայացնեմ նաև Ալեն Սիմոնյանի ձևակերպումը, որը 2 օր առաջ է գուցե բոլորը ծանոթ են, բայց այս կոնտեքստում ներկայացնեմ։ Ալեն Սիմոնյանը ասում է սուտ են այն բնդումները, այն խոսակցությունները, թե Հայաստանը փոխել է իր վեկտորը։ Ասում եմ, մենք երբեք չենք ասել, որ հարաբերությունները խզում ենք որևէ երկրի հետ, նույնը վերաբերում է Ռուսաստանին, այո, մենք ունեցել ենք բազում հարցեր ՀԱՊԿ-ի հետ եւ այլն, այդ հարցերը մնում են, բայց ձևակերպումը երկիրը չի փոխել, չենք խզում մեր հարաբերությունները որևէ երկրի հետ։ Ես ասած որ վեկտոր փոխելը նշանակում է խզել հարաբերությունները։ Օրինակ Արևելյան Եվրոպայի Եվրամիության անդամ դարձած եւ ՆԱՏՕ-ի անցած երկրներից որևէ մեկը ասեք, որը առևտրային եւ դիվանագիտական եւ քաղաքական հարաբերությունները մինչեւ գոնե Ուկրաինայի պատերազմից երկրորդ խզած էր։ Հա, կային լարումներ, կային նորմալ հարաբերություններ, տեղ նորմալ։ Ես մարդիկ ազատ ռուսները գնում են Լիտվայի վրա, գնում են այդ Կալինինգրադի մարզ, չէ, գնում էին նաեւ այդ երկրները վիզայով ճիշտ է, բայց գնում էին առևտուր կար, շատ մեծ առևտուր կա, օրինակ ասենք 3 աստիճան է, ներողություն եմ խնդրում, 3 աստիճան պետք է ստուգենք, նայենք, առաջինը օրինագիծ են ընդունում Եվրամիության անդամակցության մեկնարկի մասին, երկրորդը խոսում են, որ վեկտորը չեն փոխում, նոր երրորդը արդեն խզելու մասին։ Հիմա եկեք առաջին եւ երկրորդը իրար հետ համեմատենք, հետո երկրորդն ու երրորդը, երկրորդն ու երրորդն եք համեմատում իրար հետ։ Հիբրիդ քաղաքականությունը ոչ մի այսօր բացահայտ կերպով Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ դա արդեն նկատում են արևմուտքում եւ ես արդեն գիտեք ինչ բան կար այդ մի վնասիր այդ բժշկական սկզբունքով որ Փաշինյանի կառավարությունը չքննադատել ես արդեն տարեր եմ տեսնում որ բացահայտ ասում են որ Փաշինյանի կառավարությունը արգելակում է կամ դանդաղեցնում է գիտակցաբար այդ գործընթացը որը օբյեկտիվ է եւ որը պետք է գնա ինչու են ստորագրել Հիշենք Եվրակվեի պատմությունը, որ շատ արագ ստորագրություններ հավաքվեցին, ես եւ իմ ընտանիքներ ենք ստորագրել եւ այլն դա մի կողմ թողենք։ Դա կարեւոր է շատ։ Այդ հարցում ես Եվրակվեի անդամ այդ կուսակցությունների եւ ղեկավարների ջանքերը որևէ կերպ չեմ ուզում նվազեցնել։ Այդ գործողությունների համար իրենց առանձին հարգանք եւ պատիվ։ Վերցին իրենց վրա, արեցին, բերեցին, հասցրեցին ազգային ժողով։ Այստեղ խնդիր չկա։ Հիմա ուրիշ բան եմ ուզում ասել։ Ակնհայտ է, որ Հայաստանը այն ճանապարհը, որ իրենք ընտրել են բանը անձնատուր լինել թուրքական աշխարհի առջև, ըստ որում ռուսների համաձայնությամբ, իրենց որ հանգիստ ռուսների հետ կոնֆլիկտի մեջ չմտնեն, հա, բանը շատ ռիսկային է, ծայրահեղ ռիսկային է։ Այն աստիճան ռիսկային է, որ մենք կարող ենք մի օր քնենք եւ ոչ թե նոր Հայաստանում արթնանանք, այլ կարող է քնենք ու ընդհանրապես չարթնանանք։ Կներեք որ այդպես ծայրահեղ եմ ասում, բայց ռիսկը հասնում է մինչև այդ աստիճանի։ Եվ պետք է ինչ որ երաշխիքներ
որ այդ ռիսկերը գոնե մի քիչ նվազեցնում են։ Այս կառավարության համար այդ եվրոպական ուղեգիծը պահելու քաղաքականությունը դա այդ երաշխիքն է, որովհետև իրենք շատ լավ հասկանում են, թե ինչ է Թուրքիան, իրենք շատ լավ հասկանում են, ինչ է Ռուսաստանը, առավել եւս հասկանում են, ինչ է Ադրբեջանը։ Իրենք կարող են հասարակ հայ ժողովրդին խաբել, փորձել խաբել, որ ինչ եք ասում, դա հնարած միֆոլոգիա է, ադրբեջանցիների հանդեպ թշնամանքը դա որևէ հիմք չունի եւ այլն, ինչ իրենք փորձում են անել, դասագրքերով նույնիսկ եւ այլն, չէ՞, բայց իրենք հասկանում են ում հետ գործ ունեն։ Իրենք շատ լավ իրենք բանակցում են այդ մարդկանց հետ։ Իրենք ոնց ասած բանը այն խոսակցության ժամանակ բերանից կաթացող արյունը տեսել են, հոսացող արյունը տեսել են։ Դրա համար իրենց պետք է դիրաշխիքներ, որ հանկարծ Աստված չտա, ինչ որ մի բան չլինի այդ գործընթացում։ Եվրոպան պետք է դրա համար։ Ինձ մի բան, տեսեք, ես երբ որ մի բան դուր է գալիս, ինչպես օրինակ Ռուբիոյի հետ խոսակցությունում, ես դա պետք է նշեմ, որ պետք է լինել օբյեկտիվ։ Ինձ դուր եկա, որ Հայաստանի արտգործնախարարի տեղակալը, պարոն Հովհաննիսյանը, եթե չեմ սխալվում, հենց արտաքին հարաբերությունների հանձնաժողով անցավ, հատուկ նշանակություն տվեց այդ փաստաթղթին եւ ասեց, որ նաեւ Եվրոպան կարևոր նույնիսկ առաջնային, եթե չես դեր է կատարելու Հայաստանի անվտանգությունը ապահովելու համար։ Անվտանգություն բառը ոչ միայն զարգացում, հա, եւ այլն, դիվերսիֆիկացիա, այդ բառերը չեն անվտանգության համար։ Սա նշանակում է, որ կա հստակ պատկերացում, որ տուրբուլենտ շրջան կարող ենք մտնել, լինեն սարսափելի ցնցումներ, եւ այն վիճակում, որ գտնվում է այսօր Հայաստանը, մենակ այն վերապրել չի կարող։ Ուրեմն պետք է ունենալ, դա իրենց սպանն է, պահեստային տարբերակն է։ Մանդատի երկարացումն էլ այդ նույն թեմայի մեջ է։ Մանդատը իրենք այսպես են մտածում, եւ որ Ադրբեջանը, ասենք 10 տարի չստորագրի այդ փաստաթուղթը։ Իսկ այնտեղ հստակ ասել է Փաշինյանը, ուրեմն այդտեղ գրած է հստակ, որ ստորագրման պահից է այդ մտնում այդ նորմը, որը խայտարակ նորմ է, ինքը Հայաստանի Հանրապետության շահերին հակասող նորմ է, բայց ինքը մտնելու է ուժի մեջ ստորագրումից հետո եւ ռատիֆիկացիայից հետո։ Այսինքն, ասեք Ադրբեջանը 10 տարի չի ստորագրում։ 10 տարի երկարաձգելու են։ Դա ուրեմն այն հարցն է, թե ինչու ստորագրեցին, ու ասում եք անվտանգությունը հասկանում են, որ անվտանգության հետ է կապված Եվրամիության անդամակցության հարցը։ Դրանից հետո գալիս է երկրորդը, վեկտոր չենք փոխում։ Դա չի նշանակում, ասում է Ալեն Սիմոնյանը, որ մենք վեկտոր ենք փոխում։ Առաջինը պարոն Եղոյանը, չգիտեմ դրա մասին ասեց, բացի ծիծաղից, զավեշտից, այդ ոչ բանի մոտ չի առաջացնում։ Ինչ նշանակում, դա բան է, ես չգիտեմ, իրանց մոտ ինչ-որ այդ վեկտորից ինչ-որ կրոնական վախ կա այդ բառից, թե բան չաշկում վեկտոր չենք փոխում։ Եթե դու հիմա աշխարհում կա ինչ-որ ձևավորվում են եւ արդեն ձևավորվել են որոշակի ռազմաքաղաքական եւ աշխարհայացքային ուղղություններ։ Եթե քո աշխարհայացքի կենտրոնում բանն է, որ ասենք մարդը ոչինչ է, պետությունը ամեն ինչ է, որ պետությունը մի քանի ընտանիք պետք է զավթեն, մնացածը դրանց ճորտերն են, որ ամբողջ պետության եկամուտը այդ 30-40 մենք ապրել ենք այդպես, այնպես ու բաներ չեմ մնանում, ամեն ինչ որ սուտ բան եմ ասում, կեղծ բան եմ ասում, որ մարդու կյանքը ոչինչ չարժի եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն, այդ մարդակերական սկզբունքներով եւ վաղ միջնադարյան, այսպես ասենք, սկզբունքներով պետություն եք ուզում կամ չեք ուզում։ Ամենամեծ սուտը, եւ ես մի հատ համաժողով չեմ հիշում, գրքի ներկայացում էր, հա, հիշեցի։ Ասեցի, որ ամենամեծ սուտը եղել է 18 թվականի ընտրություններին, առաջին մեծ սուտը, որտեղ երբ որ ԿՊ ներկայացնում էր բավական ռադիկալ դեմոկրատական ծրագիր, որին իմիջիալոց 50 մետր չի մոտեցել, բայց 18 թվականի ծրագիրը ռադիկալ դեմոկրատական ծրագիր է, ինչ որ կետերում կարող է ինչ-որ մեկը ասի նաև շատ ռադիկալ, հանրակրվեներ, պլեբիսցիտներ, ամեն գյուղում եւ այլն, ամեն հարցը, ամեն բացահայտ, փաստորեն պետական գործունեության տրանսպարենտությունը, թափանցիկությունը հասցնել շատ ռադիկալ դեմոկրատական ծրագիր է, նորից եմ ասում, 50 մետր չեն մոտեցել դրան, բայց եւ դրա մեկտեղ ասել, որ մեր
հեղափոխությունը գեոպոլիտիկ նշանակություն չունի։ Եվ այդ ամենը մենք անելու ենք ՀԱՊԿ, ԵԱՏՄ, ԱՊՀ այս եղբայրական շրջանակում, դա բացարձակ կեղծիք է, եւ չգիտեմ, իրենք իրենց էին խափում, թե ընտրողին։ Եվ այն, որ իրենք 50 մետր դրան նույնիսկ չեն մոտեցել, իրենց 18 թվականի ծրագիրի մասին եմ ասում։ Դա նաև օբյեկտիվ պատճառներ ունի։ Ոչ միայն նրան, որ իրենք վատն են, կարող են ժամերով խոսել, թե որքան վատն են իրենք, չէ, որովհետև այս ակումբում, այս վեկտորում դա անհնար է։ Այս վեկտորի ամենաժողովրդավարական երկիրը Qırğızstanն է բոլոր պաշտոնական չափորոշիչներով։ Իսկ նորմալ դե նայեք, ասենք Տաջիկստան, Բելարուսիա, Ռուսաստան, Ղազախստան, իհարկե չեմ ասում, դեռ բոլորը նույն կերպ են, նույն ձևի երկրներ են։ Հա, օրինակ Տոկաևը բավական ին վրա թողում է գիտակից եւ adekvat մարդու տպավորություն, բայց ռեժիմը մարդկանց քաղաքացիական եւ քաղաքական իրավունքների ծավալը ամենա պրոբլեմատիկ եվրոպական երկիրը վեցնենք Հունգարիան, որին մենք անդադ քննադատում, համատած Հունգարիայի ցանկացած այդ ակումբի երկիր, դա բանա տոտալիտար ֆաշիստական դիկտատուրա է։ Ուրեմն վեկտոր առանց փոխելու այս երկրում երբեք չեն լինելու ոչ ժողովրդավարություն, ոչ օրենքի գերակայություն, ոչ մարդու իրավունքների հանդեպ հարգանք, ոչ հավասար իրավունքներ բոլորի համար, ոչ սոցիալական նաև մարդու իրավունքների պաշտպանություն, ոչ մի բան չի լինելու։ Դրա համար, երբ որ իրենք ասում են, որ վեկտորը չենք փոխելու, դա վախից է, թե կրոնական, թե իրենք այդպես իսկապես մտածում են, քաղաքացիները պետք է հասկանան, ուրեմն ԿՊ-ի օրոք մենք մարդավարի երբեք չենք ապրելու։ Դա է նշանակում վեկտոր չփոխել։ Ռուսաստանը մեզ օգնում է այդ հարցում եւ ասում է կամ։ Նա շատ ռադիկալ, շատ կոնկրետ կտրուկ հարցը դնում է։ Կրկնվում է 13 թվականի խոսակցությունը։ Նա ասում է, բառացի մեջբերում Հայաստանի Եվրամիությանը անդամակցության գործընթացի մեկնարկը նշանակում է նաև զուգահեռաբար ԵԱՏՄ-ից դուրս գալու գործընթացի մեկնարկ։ Հաջորդ ցիտատ. Հայաստանը չի կարող միաժամանակ լինել ԵՄ եւ ԵԱՏՄ անդամ։ Մենք հիշում ենք նաեւ Իրանի արտգործնախարարի այս վերջին այցի ժամանակ եւս խոսվում էր ԵԱՏՄ-ի շրջանակներում, թե ինչքան լավ են զարգանալու ուրեմն տնտեսական կապերը Իրանի հետ։ Ռուսաստանը օգնում է, ասում է, ախպեր, սա եթե սա, ուրեմն ոչ նա, կամ ճիշտ է Ռուսաստանը, որովհետև դրանք անհամատեղել են։ Անհամատեղել են ոչ միայն այն ինչ որ ես ասացի գաղափարական աշխարհայացքային քաղաքական խմբավորումների, այլ ընդհանուր շուկայի տրամաբանությունից։ Դրա մասին բազմից խոսել ենք, երկու ընդհանուր շուկայի անդամ լինել անհնար է, որտեղ ընդհանուր շուկայի գաղափարը նա է, որ այս երկրները ընդհանուր շուկայի մեջ են։ Իսկ ինչ որ երկրներ մեջը չեն։ Ու եթե որ մի երկիր համենտեղ է, ինքը դառնում է փաստորեն այդ սկզբունքը խախտելով միջոց, որով այս շուկաները միաձուլվում են իրար։ ԵԱՏՄ-ն դառնում է ԵՄ։ Չէ, ղազախական, չգիտեմ, կոմիսը մտնում է Հայաստան, ու քանի որ Հայաստանը, ասենք, արդեն ճանաչվել է, որ կատնամտերքը եվրոպական ստանդարտներով է, կոմիսը ղազախական առանց որևէ խնդիր, առանց մաքսի մտնում է եվրոպական շուկա, այդպես ոնց կլինի։ Կարելի է այսպես ասել, որ ԵԱՏՄ-ից դուրս գալը դեռ չի նշանակում վեկտոր փոխել, հարաբերություններ վատացնել Ռուսաստանի հետ, դա նեղ տնտեսական Ռուսաստանի դեպքում նշանակում է, որտեղ Ռուսաստանը սպეციფიկ երկիր է, իրենց համար տնտեսական շահաբան եւ այլն շատ կարեւոր են, բայց այդ post կայսերական բանը սինդրոմը, որ սրանք ենթակա երկրներն են, սերը, իրենք սոված էլ հիմա էլ, ասենք տնենք տնտեսության հետ ինչ է կատարվում, հələ մի երկու խոշոր քաղաքից դուրս նայեք էլի, Մոսկվայով մի նայեք, իրենք սոված էլ կմնան, ծառավել կմնան, այն իրավունքների մասին չեմ խոսում, դա ընդհանրապես թեմա չի, կտան ցարին կասեն քեզ ղուրբան, ինչ ուզում ես մեր հետ արա, բայց իրենք պետք է համոզված լինեն, որ ունտեր բաները նախկին նացմենները, այսինքն իրենց ենթակա ժողովուրդները իրենց ենթակա են, բայց դա նշանակում է բացարձակ հակառակը, նրան ինչ որ անում է ԿՊ-ն, այդպեսի երկրից, որքան հնարավոր է, պետք է քաղաքականապես եւ տնտեսապես հեռանալ եւ աշխարհայացքային, եւ նորից դա չի նշանակում խզում Ռուսաստանի հետ,
դա նշանակում է, որ մենք արդեն սուբ պետություն չենք, ենթակա պետություն չենք եւ դաշնակիցը չենք։ Դաշնակից չենք փաստորեն արդեն հիմա, նույնիսկ Փաշինյանի կառավարությունը գիտի, որ դաշնակիցն ենք, ասում է, չէ՞ որ ՀԱՊԿ-ն չկատարեց եւ դաշնակից չենք, ոչ Ռուսաստանը։ Իսկ սուբ պետություն լինել մի երկրից, որի դաշնակիցը չես, նա հիմա կասեն էլ Թրամփին հիշեց, Թրամփն է ուզում տենց դուր եկել այդ ռուսական մոդելը, փորձում է կիրառել, ասում եմ, մեզ դաշնակիցներ պետք է, բոլորը պետք է մեր սուբ պետությունները լինեն, այն բոլոր պետություններն էլ ասում են դա արի փորձի։ Դե Թրամփին հիշեցիք, Պուտինի եւ Թրամփի բանակցությունները արդեն ասում են դեռ այսպես անորոշ չեն մատնանշում, ասում են Ուկրաինայի հարցից ավել թեմաներ են քննարկվելու, շատ թեմաներ են քննարկվելու, դե մենք էլ հարցնում ենք անընդհատ ձեզ վերլուծաբաններին, ասում ենք, չեք կարծում արդյոք, որ Հարավային Կովկասի հարցը եւս Թրամփը եւ Պուտինը նստելու են եւ սեղանի շուրջ որոշել։ Ուրեմն որոշելը չգիտեմ, բայց քննարկել կարող են։ Այսօր դեռ այն բանից ինչ որ որոշել է Միացյալ Նահանգները, դեռ ոչ մի բան չի իրականացվել, բացի հարաբերությունները վատթարացնելուց, որը շատ հեշտ է։ Նույնիսկ Հարևանի հետ հեշտ է սա բանը վատթարացնել հարաբերությունները, կարելի է դուռը ծեծել, բացի սեռական հավյանք տալ եւ վերջ այդ պահից մեր հարաբերությունները վատացել են։ Բայց եթե ես նպատակներ ունեմ, ասենք, տիրել իր բնակարանին, ինչ եւ այլն, ունեցվածքին եւ այլն, դա այդքան էլ հեշտ չի իրականացնել։ Այ հարաբերությունները խզելը շատ վատ է։ Ինչ որ ստացվել է այսօր Թրամփի կառավարության մոտ, դա բոլորի հետ հարաբերություն բացի Իսրայելից։ Ամբողջ աշխարհում եւ Հնդկաստանի հետ ոնց որ մի քիչ նորմալ են գնում գործերը, Իսրայել ու կարծես թե վերջ։ Այսինքն դա միակ բանն է, որից դեռ հաջողվել է։ Հիմա ասենք Թրամփը իր այդ արքայական ոճով իսինք իրեն թագավորի հետ համատում է, ինչը ամերիկյան նախագահի համար անընդունելի բան է, որովհետև ամերիկյան հեղափոխության նպատակը որ միապետություն չլիներ, ինչևէ ես ցար Թրամփը իմ բարի պահն է, քեզ եմ նվիրում բանը ոնց էր այն կինոյի նման Լեհաստան օրինակի համար, ինչը դուք մտածում եք, որ Ռուսաստանն է վիճակի է մտնել այդ Լեհաստանը վերցնել, դիմակայել ողջ Եվրոպային, ՆԱՏՕ-ին, նույնիսկ առանց Ամերիկայի Միացյալ Նահանգներ, լեհ ժողովրդի աշխարհի ամենահամար եւ պայքարող ժողովուրդներից մեկին, հաղթարել ուկրաինացիների բանը, այն նույն բանն էլ Հարավային Կովկասն է։ Չունի պոտենցիալ Ռուսաստանը այսօր ընդլայնվելու, ինքը իր պոտենցիալը վերջին տվեց այս անիմաստ պատերազմին։ Իսկ Թրամփը կողմից կարող է լինել պրովոկացիաներ, ինքը սիրում է պրովոկատիվ անձնավորություն է, ասի թե գնա վերցրու։ Եվ հետո ինչպես իրենք պրովոկացիաներ են անում Գրենլանդիայի Թրամփական կուսակցությունը, դες մի քանի օր առաջվա ընտրություններում 1% է ստացել։ Միակ կուսակցությունը, որ ֆինանսավորվում էր Մասկի կողմից եւ Ամերիկային միանալու կոչեր անում 1% է ստացել։ Ուզեմ ասել, այդ բայց բաները պրովոկացիաները շարունակվում են, որովհետեւ դա դարձել է Եվրոպայի հետ տարիֆային պատերազմի եւ ընդհանրապես աշխարհայացքային պատերազմի տարր արդեն Գրենլանդիան։ Այդպես կարող է լինել, բայց նորից եմ կրկնում, դեռ ոչ մի հաջողություն արտաքին քաղաքականության մեջ Թրամփի ադմինիստրացիան չի ֆիքսել։ Ֆիքսել է բազում անհաջողություններ։ Օրինակ կանադական նացիոնալիզմի զարթոնքից ավելի մեծ վնաս Միացյալ Նահանգներին անհնար է պատկերացնել։ Քեջ քաղաքակիրթ, բարեկիրթ կանադացիները, որոնք սկի ամաչում են, որ իրանք կանադացիներ են, առումով որ չի կարելի է պարտանալ կանադացի լինելով։ Դա ինչ բան է, արդեն դարձել են հայրից բետար ժողովուրդ, ման են գալիս ամերիկացի են պատրում որ խփեն։ Այսինքն դրան են հասել։ Եվրոպացիները քնած փապկամազիկ, այդ սոցիալական տարբեր բաներով մեղմացած եվրոպացիները ֆանտաստիկ է 73%-ը գտնում է, որ Եվրամիությունը պետք է մնա եւ հզորանա, կասեք բայն 27-ը, բայց միշտ եղել է 30-35% բանի դեմ, այսինքն ընկել է 63-64%-ը գտնում է, որ ռազմական միավոր պետք է դառնա։ Այն 36-ն էլ ոչ թե դեմ է, որ դառնա, այլ ծախսերը չի ուզում դրա տանել, որովհետև լավ կյանքը մարդուն թուլացնում է, էլի ավելի դա չի ուզում, ասենք ամսական իր ընտանեկան բյուջեն 100 եվրոյով կչանա։ Դա ուրիշ բան չկա, դա ուրիշ թեմա չկա։ Ուրեմն դրան հասան, որ Եվրոպան դառնում է, իսկ դա որոշումը ընդունված է, արևմտյան քաղաքացիության համար կարևոր է։ Որոշումը փողը
Այսքան դա որոշումը պատասխանատու ես դու։ Դրանք գնացին աշխատելու։ Իրանք այդպես են աշխատում։ Փողը արդեն 800 միլիարդը առանձնացված է, Հունգարիային չեզոքացնելու միջոցը արդեն գտել են, ուրեմն հայտարարությունները արվելու են 26 պետության համաձայնություն որպես, ոչ թե որպես Եվրոպական միության որոշում, որտեղ այնտեղ կա վետո իրավունք, այլ որ 26 երկրով պարզապես այսպես պատահական միտեղ հավաքվեցինք, որոշումը տունեցինք եւ ամեն մեկը մեզանից պատասխանատու են որոշման կատարելու համար։ Դե Հունգարիան էլ չի մտնում այդ 27-րդն չի մտնում։ Վերջերս, այսինքն այդ բաները 10 տարի է իրենք ճակատ են տալի Օրբանի դեմ չեն կարողանում այդ խնդիրը լուծեն, մեկ շաբաթվա ընթացքում լուծում գտան, կյանքն է ստիպում, և դա Տրամպի քաղաքականությունն է, այնպես երբ որ ասում եք Տրամպը հարավային Կովկասը տա Ավստրալիային, ասում կարա Տրամպը տա, հետո Ռուսաստանին, ինչի Ավստրալիային, ինչի այդքան հեռու գնացինք։ Եթե դուք մտածում եք, որ Ռուսաստանի հնարավորությունները վեցնել հարավային Կովկասը շատ ավելի մեծ են, քան Ավստրալիային, մեծ են իհարկե, բայց ոչ այդքան ինչքան։ Ռուբիոն չէր խոսի Ֆիդանի հետ այդ դեպքում հարավային Կովկասի Ես մի բանից եմ վախենում, չնայած ես խոս տվեցի, որ այդպեսի բաներ չպետք է ասեմ, բայց եկեք լավ։ Ընդհանրապես մտահոգություն եմ։ Կա 90-ական թվականների այսպես գիծը արևմուտքի, որ պետք է հիշել, որ 90-ական թվականներն են, սովետական միությունը իրանց համար փակ երկիր է եղել, ոչ ընդհանուր ճանապարհներ կա, ոչ մի բան չկա։ Ընդհանրապես այլ մոլորակ է եղել սովետական միությունը եւ կոմունիստական երկրները իրենց համար։ Սա մեկ։ Երկրորդը տեխնոլոգիաները համատեք 90-ական թվականներին այն ժամանակ հիմա երեջայինները չեն պատկերացնի, որ ասենք այսպես կոչված հեռախոսը խելախոսը չեմ ասում սմարթֆոնը, ընդհանրապես մոբիլ հեռախոս չկար, ընդհանրապես այդ հասկացությունը չկար։ Մեր պատկերացման, որ փողոցում կարող ես մանգաս այսպես խոսել, դա ֆանտաստիկ։ Ինտերնետ չեմ ասում եւ այլն։ Հիմա այդ պարագաներում մենք գտնում ենք լավ ոնց անենք այդ արևմտյան միացումը։ Եվ ես միշտ համատում եմ, որ պատկերացեք Վարդակը այստեղ է, պետք է միացնել այնտեղից ինչ-որ մի բան, որում պետք է երկարացման ինչ-որ լար լինի, որպեսզի կարողանաք, հա, կամ պերեխադնիկ են մեր ժողովուրդը ասում, որպեսզի եւ այդպեսի պերեխադնիկի դեր կատարում էր Թուրքիան, որը նույնպես այլ պարագաներ էին, որտեղ Թուրքիան իսլամիստական չէր, Էրդողան չէր, աշխարհիկ պետություն էր, Իսրայելի հետ մի հոյակապ սիրային հարաբերություններ, դա ուրիշ Թուրքիա էր, մեր համար չեմ ասում, արևմուտքի համար։ Եվ կար տեսություն, որ Թուրքիայի միջոցով Թուրքիան կլինի այդ երկարացման լարը, շատ հանգիստ հարավային Կովկասը գեղեցիկ միանում է Եվրոպային։ Ադրբեջանը դե մոտ ժողովուրդ է, համարյա նույն ժողովուրդ է, խնդիր չունի, վրացիները միանգամից ասցին մենք խնդիր չունենք, ծագեց հայ ժողովրդի հարցը։ Դրա համար են հիմա քայլիստները անիծում բաները, հայերի անխելքությունը, մեր կոմպլեքսները եւ այլն եւ այլն։ Կարծես դրանք բան են, պատահական են կամ հիմնավորված չեն։ Հայաստան եւ հայ ժողովուրդը մի քիչ այդ պահին խրտնեց այդ եւ արևմտականացում ասելով, որովհետեւ թե հիմա Թուրքիայի միջոցով ինչ դժվար էր պատկերացնել, որ միանգամից գնում ես կանխման մեջ պաստորեն Թուրքիայից։ Ես խոսել եմ դրա մասին, արդեն Բայդենի օրոք, Եվրամիության օրոք, Օբամայից հետո հասան այն մակարդակի, որ նախ Թուրքիան փոխվեց, ուրիշ Թուրքիա էր։ Երկրորդը կոմունիկացիաները փոխվեցին, տեխնոլոգիաները փոխվեցին։ Վերջի ժողովուրդները, որոնք ապրում են հարավային Կովկասում, փոխվեցին։ Աշխարհը բացվեց, գնացին երկրներ տեսան եւ այլն եւ այլն։ Որ այդ երկարացման լարը պետք չի։ Որ Վրաստանը ծով ունի, ծովը իրեն միացնում է Եվրոպական միությանը, Հայաստանը ունի Վրաստան եւ այդ խնդիրը նորմալ լուծվում է։ Այդ ռեգիոնալիզմի 3 գումարած 3-ի գաղափարը եւ այդ ամբողջ դավադրությունը 20 թվականին նաեւ կապված էր այդ պլանը տապալելու, որտեղ Ռուսաստանի համար դա շատ մեծ վնաս էր եւ Թուրքիայի համար, որտեղ Թուրքիան արդեն այն Թուրքիան չի։ Եվ միակ վախը կա, որ հանկարծ կարող է սա որպես մտահոգություն, ես համոզված չեմ։ Հայաստանում կան ուժերի միջալոց շատ են եւ նաեւ իշխանության են, որոնք դրա կողմնակից են, ասենք Թուրքիայի, որոնք որ Ամերիկան, քանի որ Եվրոպական միության հետ ունի ոչ այնքան լավ հարաբերություններ էս բային, գերադասի վերադառնալ այդ երկարացման լարի գաղափարին։ Այսինքն Թուրքիան որպես
պրոքսի, որի միջոցով հարավային Կովկասը պետք է միանա արևմուտքին։ Եվրոպային է, թե որ արևմուտքին, Ամերիկ Միացյալ Նահանգներին։ Եվ սա ինձ շատ մտահոգում է։ Շատ ես հիմա իմ ամբողջ ուսումնասիրությունը եւ այլն ժամանակ մեծ մասը ծախսում եմ նրա վրա, որպեսզի հասկանամ որքանով է դա ռեալ։ Մինչ այս իրադարձությունները վերջին Թուրքիայում այդ բանաձևը դիտարկվում էր, այո, եւ ոչ միայն կապող լարը լինի, այլ աչքը եւ ձեռքը լինի Թուրքիան։ Այսպես ասենք ռեգիոնալ տերություն, որը հետևում է նայողը լինի, նայողը, ասած։ Իրենց ներկայացուցիչը ավելի կոշտ, հա, որովհետեւ ուղղակի կապը նորից կրկնեմ, եւ տեխնոլոգիապես, եւ դա մտահոգում էր, բայց դրան նման բաներ։ Հիմա այն ինչ կատարվում է Թուրքիայում, խառնում է քարտերը, թե ոչ, թե ավելի ձգում է այդ պարանոցի վրա։ Բարի համար, Թրամփի ադմինիստրացիայի համար այնտեղ ընտրություններ եղել են, չի եղել եւ դեպս գաղափարապես Էրդողանը Թրամփին մոտ է։ Այդ օլիգարխիկ փակ կառավարման գաղափարը, որի կողմնակիցները այսօր դա հանրապետական կուսակցությունը չի եկել իշխանության։ Այդ գաղափարի կողմնակիցներն են եկել իշխանության։ Շատ մոտ է իրեն, դրա համար իրեն շատ համակրելի է Պուտինը անձամբ։ Բանը համակրելի է Էրդողանը, համակրելի է Օրբանը, ընտրությունների ժամանակ հիշում եք Օրբանի անունը տվեց։ Ինքը ավելի հակված է դեպի փակ օլիգարխի կառավարման։ Բայց Էրդողանի դեպքում միշտ պետք է նայել ներսից, սկզբից հետո դրսից։ Պետք է հասկանալ Թուրքիայի կառավարության առաջնայնությունները։ Նմանատիպ ռեժիմների առաջնայնությունը կապ չունի, դա Հայաստանում է, Վրաստանում է, Իվանիշվիլի է, Քոչարյան Սերժ Սարգսյանը, կամ հիմա կարող է նոր այդպես օլիգարխիկ ռեժիմ ձևավորվի, արդեն քայլիստական տիպի, ասենք, բանում, թե Պուտին է, թե Լուկաշենկո է, իրենց համար ամենամեծ առաջնայնությունը իշխանությունը պահելն է, եւ ռեսուրսները, որ տալիս է իշխանության պահելը բնականաբար, բան չի, ասենք $1500 աշխատավարձով պարզապես գնալ գործի գալու մասին չի խոսքը, այլ երկիրը բռի մեջ պահելու, բոլոր ռեսուրսներից օգտվելու։ Դա համար մեկ բացարձակ անհրաժեշտություն։ Դրանից հետո գալիս են այս կան օրինակ բացարձակապես անսկզբունքային բան որևէ գաղափարախոսություն չունեցող մարդիկ, որոնց համար ընդհանրապես մեկ է։ Ես այդ դիկտատորների նկատի ունեմ։ Կան ավելի գաղափարականացած, օրինակ Էրդողանը անկեղծ իսլամիստ, ինքը դրա համար նստել։ Ինքը այդ իսլամի վերածննդին, այդ օսմանյան կայսրության, կալիֆատի եւ այլն հավատում է անկեղծ։ Ինքը ունի այդպեսի բան։ Բայց իրենց համար ամենակարևորը հիմա հարց ցակեց, որ իրեն պետք եղավ Եվրոպայի հետ մերձենալ։ Եվրոպայի նորից դա տարին 4 անգամ փոխվում է։ Այս վերջի ալեքը կապված է մի քանի հարցի հետ։ Փող եւ փող, որտեվ երկրաշարժից հետո ոտքի չի կարող կանգնել Թուրքիան։ Շատ վատ տնտեսական վիճակ է։ Երկրորդը, մարսել նոր տարածքները։ Դրան հակադրվելով աշխարհին դա դժվար է, պետք է համոզել աշխարհին, որ Սիրիային որպես Թուրքիայի պրոքսի պետություն ավելի լավ է, քան այն քաոսը, որը կար, օրինակի համար։ Դրա համար իրեն պետք է եւ երրորդը ամենակարևորը, ինքը չի ուզում պետք է ֆորմալ գոնե հակադրվի Ադրբեջան, Իսրայել, Ամերիկա այս ծերից սկսեցի։ Այդ բլոկին, եթե սկսվի պատերազմ, որովհետև իր բնակչության 90%-ը կատի իրեն եւ կմերժի, եթե ինքը հանկարծ այդ անհավատների, Իսրայելի եւ այլն կողմից լինի այդ պատերազմը։ Ինքը նայում է, որ Եվրոպայում կա փող։ Ինքը նայեց, որ եվրոպացիները դեմ են այդ պատերազմին, իրենք չեն մասնակցելու, նույնիսկ Մեծ Բրիտանիան չի մասնակցելու։ Այսինքն Եվրոպան, միասնական եւ ԵՄ եւ Եվրոպան այս հարցում ավելի ընդունելի տեսակետ ունի հենց Թուրքիայի ժողովրդի մեծամասնության համար։ Ուրեմն կարելի է գնալ նորից ցեցին խոսել Եվրամիությունից, բանակցություններ սկսվեցին, ասես գնալ։ Գերմանացիներն էլ Գերմանիայի արտգործնախարարությունն ասաց մոռացիր, այն ինչ որ դու հիմա քո երկրորդ այս միջև էս եմ ասել, եւ Ֆրանսիան էլ ասել, Ֆրանսիան էլ ասել։ Բայց միջև դա եմ ասել։ Եվ հանկարծ բերում են հարցումներ, հա, չմոռանանք, որ
24 թվականի վերջում ընտրությունները տեղական ջախջախիչ պարտություն է կրել Էրդողանի կուսակցությունը 12-13 վիլայետ կորցրել են բոլոր խոշոր քաղաքները կորցրել են կամ պահել են ընդդիմությունը ձեռքում կամ վերցրել են չկա վերջ գնաց հիմա վատ է վիճակը հիմա պետք է նորից վերադառնանք առաջնայինը որն է երկիրը պահելը չէ հիմա ավարտում եմ արդեն անում են հարցումներ Իմամօղլուն 4-5% իրանից ավելի պոպուլար է ավելին այնտեղ անում են primary-ից օրինակ դա շատ լավ պրակտիկա է շատ սիրում եմ ես դա Կանադայում Քարնին ընտրեցին 130,000 լիբերալ կուսակցության անդամներ էլի շատ լավ է չէ 130,000 հոգով էինք ընտրել ոչ թե 50 հոգով հավաքվել են գիտեք քանի հոգի է primary-ին ձայն տվել Իմամօղլուն 15 միլիոն մարդ ես նույնիսկ քաղաքական սոցիոլոգիայի տեսակետից, որքանով ես դրանում հասկանում կարող եմ ասել, որ դա գրեթե երաշխավորված հաղթանակ է, որովհետև 15 միլիոն մարդ, դա դեռ ընտրություններն էլ չեն, տնից դուրս է գալիս, կամ ինչ-որ գործողություն է անում, որպեսզի Իմամօղլուն դառնա նախագահ, ընտրությունների ժամանակ դա 30 միլիոն է, 25 միլիոն է, դա թիվ է, և ամենակարևորը ինչի համար Էրդողանը այս երկիր մոլորակի վրա կա, Թուրքիան պահելը, ձեռքից գնված Եվ իր մոտ կոնֆլիկտ ստեղծվեց իր դեպի Եվրոպա հետ գնալու այդ գործընթացի ու իշխանությունը պահելու։ Եվ ինքը որոշեց հիբրիդ մեթոդներով, այսինքն բռնապետություն չմրցնել, քրեական գործ հարուցել, բայց դա Հայաստանում դες բան 150 անգամ եղել։ Հիշում եք Օսկանյանը, որ նախագահի տեխնացությունները ուզում դնել ինչ արեցին եւ միլիոն անգամ ունեցել են։ Այսպեսի ռեժիմների համար դա շատ նորմալ երևույթ է։ Ասում են 4 խոշորագույն քաղաքներում 3-4 միլիոն մարդ է դուրս եկել փողոց։ Եվ ըստ որում իրենք չեն ասում ենք դուրս ենք եկել, որովհետև Էրդողանը այս կուսակցության կողմն են կամ ինչ, ասում են ընտրվել է Պողոսը։ Իզմիրի կամ Անկարայի կամ Ստամբուլի բան քաղաքապետ։ Ուրեմն տենց է ժողովուրդը ուզում։ Որտեղ վաղը իսկ այդպես խոսակցություններ կան, ինքը պետք է անցնել արդեն Անկարայի քաղաքապետին։ Վաղը դուք անցել այն վիլայետների դեմ, որտեղ ընտրությունները 2 ամիս առաջ պարտվել է։ Այսինքն Թուրքիայում հիբրիդ դիկտատուրա է, ինքը մաքուր դիկտատուրա չի, ինքը ընդդիմությանը ինչ որ տալիս է տեղ շնչելու։ Եվ դրա համար հիմա իր մոտ կոնֆլիկտ է իր բացարձակ առաջնայնության մեջ պահել իշխանությունը եւ Եվրոպայի հետ լավանալու։ Եվ միանգամից իհարկե սկզբից Գերմանիան շատ ճիշտ է, հետո Ֆրանսիան ասեցին հաջողություն։ Վաշինգտոնն էլ ասեց արի հլտես մի հատ տեսնենք։ Հա, այդ դրա համար ասեմ, որովհետև Էրդողանի տիպը, կառավարման տիպը եւ աշխարհայացքային տիպը եւ այդ օլիգարխիկ կլեպտոկրատական տիպը ավաղ Թրամփի ադմինիստրացիային խորտ չէ։ Շնորհակալ եմ, շատ հետաքրքիր այս ամենը եւ եթե մենք փորձենք նորից դիտարկել Ալիևին, քանի որ հանրությունը համենայն դեպս նրանք հրաշալի կարողանում են մեր հանրության լարվածության մեջ պահել թուրքական այդ աղբյուրները եւ թուրքական ձեռագիրը եւ Ալիևի գործելավոճը, այդ հոխորտանքը, այդ մշտական այդ իր ահաբեկիչ ելույթները եւ այն թեզը, որ մենք ասացինք, որ Ալիևը սպասում է X ժամի, իմ հարցն է, դեռ այդ X ժամը չի նշмарվում, ճիշտ է։ Ինչից է կախված, որտեղ է այդ մենք չունենք այդպես շռայլություն, որպեսզի նշмарենք կամ չնշмарենք։ Մենք real time իրական ժամանակի մեջ անընդհատ շաբաթը մեկ ինչպես բանը եղանակի տեսությունը պետք է ինչ որ պատկերացեք սանդղակ կա, ասենք 10 աշճան, որ հաստատ կլինի պատերազմ, հա? Եվ 0։ Ավելի շուտ ոչ թե կլինի, այլ պատրաստվենք։ Այո, մենք միշտ ամեն շաբաթ պիտի ասենք, չէ, դա 4-5 է նորմալ է, դա մեր ռեգիոնի համար նորմալ է։ Եթե 6-ը արդեն սկսում է մտահոգել, 7-ը, 8-ը ուրեմն պետք է բան անել, արդեն մոբիլիզացիա սկսել, օրինակի համար, հա։ Եվ այս իրավիճակով այս բանը ես չեմ տեսնում, բայց մենք չունենք այդ շռայլությունը, մեզ չեն կարող թույլ տալ։ Այդ հնարավորությունը չունենք, մենք միշտ պետք է լինենք սպասման մեջ, քանի դեռ Հայաստանը ռազմաքաղաքական առումով չի դարձել կարևոր միավոր։ Դրա վրա պետք է աշխատել։ Եվ այդ տեսանկյունից Եվրամիության անդամակցության մեկնարկի մասին օրինագծի ընդունումը տեսնում եմ այդ Եվրամիության ռազմական դաշինքի մաս։ Ես իմ հույսերը ՆԱՏՕ-ի հետ չեմ կտրում,
եւ խորհուրդ չի տա որևէ մեկին կտրել, որովհետեւ դե բան է, Թրամփիզմը վիրուս է, կանցնի մի օր, կամ չի անցնի, ոչ մեկը չգիտի։ Կանցնի հետևանքներ կթողի։ Իսկ այս Եվրամիության եթե նոր ստեղծվող դա հետադարձություն չունի։ Չես կարող դու մի բանի մեջ ներդնես 1 տրիլիոն եվրո։ Հետո եթե դու մի բանի մեջ 1 տրիլիոն եվրո ես ներդնում, ուրեմն դա որոշում է մոտակա 25-30 տարվա համար։ Վերադառնանք այս օրինագծի ընդունումը դիտարկում եք որպես եւս այդ X ժամին պատրաստվելու միջոցներից մեկը։ Այո, բայց դուրս եմ կրկնում Հայաստանի Հանրապետությանը պետք է կառավարություն, որը վեկտոր բառից ֆոբիա չունի, որը գործակալներով այդ աստիճան լցված չէ տարբեր երկրների, այդ թվում Հայաստանին թշնամական երկրների, եւ որը Հայաստանը տեսնում է որպես ազատ երկիր, ազատ ժողովուրդների ընտանիքում։ Շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար։ Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ։ Քաղաքական վերլուծաբան Արմեն Հովհաննիսյանի հետ էինք զրուցում, զրուցվարում էր Գայանե Առաքելյանը, բարին ձեզ։